Շատ շնորհակալ պարոն Աթանեսյան, վերջերս Հայաստանի նախագահը այցելել էր Ստեփանակերտ, հանդիպում էր ունեցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հետ, չէր ունեցել հանդիպում, որքան ես հասկացա, խորհրդարանի հետ, այդուհանդերձ պատգամավորների մոտ էլ առաջացել էին հարցեր, և այն հարցերը, որ կան Հայաստանում, բնականաբար էլ ավելի սուր են դրված Արցախում, ինչ այնուամենայնիվ Արդյոք դուք ունեք հարցեր, եթե այսպես ասեմ, Հայաստանի նախագահին, թե ինչպես ձեր գործընկերն էր ասել, մենք հարցեր ունենք Բակո Սահակյանին, մեր նախագահին, թող նա մեզ պարզաբանի, թե ինչ է կատարվում և ինչու է Արցախը կողմ մնացել այս բանակցային գործընթացից։ Ես ուղղակի շատ կարճ ևս մեկ բան ասեմ, որոշ մեկնաբաններ համարում են, թե հայ-ադրբեջանական այս բանակցությունների ձևաչափը իրեն արդեն սպառել է։ Դուք ևս այդ կարծիքին եք։ Ես գիտեք, պետք է աջակցողին ասեմ, որ իմ գործընկերոջ, որին դուք հաղորդում կատարեցիք, և մյուս գործընկերների վերջին ժամանակներս հնչեցրած գնահատականները չեն կիսում, ինչու որովհետև բանակցություններին մասնակցել չմասնակցելը դա ինքնանպատակ խնդիր չէ, բանակցություններին պետք է մասնակցել ստանձնելով որոշակի պատասխանատվություն այդ գործընթացի համար, գործընթացի թե հաջողության, թե հնարավոր ձախողման համար բանակցող կողմը պետք է պատասխանատվություն ստանձնի։ Մենք դեռևս իմ կարծիքով, ինձ Պավլոսյան, Լեռնային Ղարաբաղում չենք եկել այն հայտարարի, թե բանակցային գործընթացի մեջ մտնելու դեպքում մենք ինչ ենք պաշտպանելու և ինչ ենք պատրաստ լինելու քննարկել։ Հստակ ամրագրել գիծ, որից այս կողմ նահանջ չկա, դա քաղաքական առումով հասկանալի է, այդ գիծը արտահայտվել է, բազմից հնչեցվել է, որ Լեռնային Ղարաբաղի անկախությունը և նրա անվտանգության ազգային համակարգի գերակայությունը մյուս բոլոր բաղադրիչների նկատմամբ այլ ընտրանք չունեն, բայց իհարկե բանակցությունների մեջ մտնող կողմ գնում է առավելած նույն խնդիր, որպեսզի կարողանա հասնել այսպես ասենք օպտիմալ լուծում։ Լեռնային Ղարաբաղում իշխող քաղաքական և հոգեբանական տրամադրվածությունը այն է, որ խնդիր լուծված է Լեռնային Ղարաբաղը իր փաստացի սահմաններում անկախ պետություն է, և մենք պետք է այդ անկախությունը ընկալելի դարձնենք միջազգային հանրության համար, այսինքն պետք է ձգտենք հասնել միջազգային ճանաչման ներկա փաստացի սահմաններում։ Սա արդյոք բանակցությունների թեմա կարող է լինել Ադրբեջանի համար, ես չեմ կարող ասել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Աթանեսյան, մենք այժմ կընթացենք ընդամենը 2 օրոպեանոց շատ կարճատև գովազդային դատարի համար, ապա կշարունակենք զրույցը և կխոսենք հենց արդեն Ղարաբաղի ճանաչման, անկախության ճանաչման մասին, այժմ գովազդարգելի հեռուստադիտող։ Հարգելի հեռուստադիտող, շարունակում ենք զրույցը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահ պարոն Բահրամ Աթանեսյանի հետ։ Պարոն Աթանեսյան, մենք ունենք ևս 8 րոպե ժամանակ, ուղղակի ես նախապես ուզում եմ տեղեկացնել, և շարունակենք մեր զրույցը այն հարցից, որտեղ կանգ առանք։ Մենք խոսում էինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության միջազգային ճանաչման մասին։ Այդ նույն մեկնաբանը, ռուս մեկնաբանը համարում է, որ Թուրքիայի նախագահը, վարչապետը հայտարարելով կամ վերահաստատելով, որ Ադրբեջանը և Թուրքիան դա մեկ ազգ է, 2 պետություն, ըստ էության բացել է այսպես կոչված Պանդորայի արկղը, և այժմ կարող է սկսվել անկանխատեսելի հետևանքներ ունեցող մի երևույթ, և առաջին քայլ, որպես նա ներկայացնում է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հնարավոր ճանաչումը Հայաստանի կողմից, արդյոք դուք Արցախում համարում եք դա անհրաժեշտ քայլ, արդյոք դուք համարում եք, որ դա կօգնի իրավիճակի լուծմանը։ Իհարկե տարբեր տրամադրություններ կան, տարբեր մոտեցումներ կան, ես կարող եմ իմ ընկալումը ասել, գտնում եմ, որ այսօր այս պահին դրան իրավիճակում Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը չէր ընկալվի միջազգային հանրության կողմից, իսկ եթե որևէ քայլ չի ընկալվի դրականորեն, ապա կարծում եմ այդ քայլի ժամանակը դեռևս հասունացած չէ, բայց տպավորությունը այնպիսին
Շնորհակալ եմ, իդեպ եւս շարունակելով այդ հնարավոր տարբերակները զարգացումների, մինչ այժմ ենթադրվում էր, թե մինչև հոկտեմբեր այդ պատասխան ֆուտբոլային խաղը ինչ-որ բեկում պետք է մտցվի եւ Ղարաբաղյան հակամարտության եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում, այժմ ըստ կանխատեսումների, ըստ վերլուծությունների այդ բեկումը ըստ էության չի կայանում, միգուցե մենք սխալվում ենք, միգուցե մեկնաբանները սխալվում են։ Այդուհանդերձ, եթե խոսում ենք ճանաչման մասին, ես ուզում եմ հարց տալ, եթե ասենք, օրինակ, Հայաստանը ճանաչում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որ սահմանում, կարող ենք մենք արդյոք այսօր խոսել այն շրջապատող 7 շրջանների մասին, թե այնուամենայնիվ ճանաչումը տեղի պետք է ունենա որոշակի սահմանում, որը ամրագրված է նաև սահմանադրությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։